Երեք մայրաքաղաքի կենտրոնի որոշ խանութների աշխատանքային օրը երկարեց մինչև ուշ գիշեր։ Մոտ 80 խանութներ մինչև կեսգիշեր սպասարկում էին հաճախորդներին, նաև տարբեր անակնկալներ էին պատրաստել նրանց համար։ Որոշ գնորդների մոտ տպավորություն էր ստեղծվել, որ երեկոյի ընթացքում բոլոր խանութներում զեղչեր էին գործելու։ Եթե հաշվի առնենք աշխատավարձի չափը յուրաքանչյուրից, կարծեմ այդքան էլ մատչելի չի յուրաքանչյուրից համար, բայց այսօր էլի որոշ չափով ոչինչ, զեղչերի ժամանակ մատչելի է։ Ոչ, իհարկե, գտնում որ 10% զեղչը քիչ է, բավարար չի։ Երբ որ զեղչը լինում, այդքան մատչելի չի, որքան որ արտասահմանի զեղչերը։ Որոշ խանութներին այո, որոշներինը ոչ։ Բավական աքսեսուարների հանդեպ շատ լավ է։ Աքսեսուարները շատ արժան էին։ Բացառությամբ 1-2 խանութների բոլորը ինչ-որ հետաքրքիր ծրագիր էին նախատեսել Shopping Night-ի համար։ Մենք էլ եկանք տեսնենք ինչ է կազմակերպել Կիրա Պլաստինան, ունի հյուրասիրություն Կիրա Պլաստինան անվանման կոկտեյլեր նախատեսել այսօր շնորհանդես անել եւ անում է։ Stand իր բրենդի անվանումով Stand է, որտեղ նկարվում են աղջիկները։ Մաքս Լիբերթիի հետ զրույցում ակցիայի կազմակերպիչ Կոսմոպոլիտան ամսագրի նորաձևության բաժնի խմբագիր Վանանեն ասաց, որ գիշերվա ընթացքում զեղչերով աշխատելը թողնվել էր խանութների հայեցողությանը։ Մի խումբ մարդկանց մոտ այնպիսի կարծիք ձևավորվեց, որ կարծես զեղչային գիշեր, բայց նման բան չկար, պարզապես բաց խանութների գիշեր էր սա, այսինքն բաց խանութների եւ գնումների հնարավորություն տանք աղջիկներին։ Վանանեն խոստացավ, որ այս ակցիան, որը կազմակերպում է Կոսմոպոլիտանը ամբողջ աշխարհում, Երևանում ամենամյա է լինելու։ Սա մեզ տվեց հույս և առիթ, որ մենք էլի նմանատիպ և էլ ավելի հետաքրքիր նմանատիպ միջոցառումներ կազմակերպենք։